արմատներին ցավոք սրտի Հայաստան այսօր ակնում է հակառակ ուղությամբ եւ մենք ոչ մեկը ստի թույլ չտանք որ Հայաստանը փորձեն վերածել Ուկրաինայի եւ Հայաստանը վերածել հակառ Ռուսաստանի Քանի որ հայ ժողովրդի մեծ մասը կայացել է ռուսական կայսրությունում ինչպես նաեւ խորթային տարիներին խորթային միության ժամանակ եւ այս վերջին 30 տարիներին նաև հայ-ռուսական հարաբերությունները նորմալ ընթացքով տանելու պատճառով, որը ցավոք այսօր խաթարված է, այսօր իհարկե շատ են խութերը մենք հասկանում ենք, մենք էլ հարցեր ունենք Ռուսաստանին, բայց դա չի նշանակում, որ նրա հաշվին ուրիշի հետ պետք է փորձենք լավ լինել, նոր դաշտակիցներ գտնել, առավել ևս, որ այդ դաշտակիցները մենք նրանց պետք չենք, մենք պետք ենք որպես գործիք Ռուսաստանի դեմ օգտագործել եմ տարածաշրջանից նրան դուրս մղելու, ինչին մենք կատարականապես դեմ ենք։ Մենք գտնում ենք, որ Հայաստանը ունի ապագա եղբայրական ժողովուրդների նոր միության մեջ։ Եվրասիական միության մեջ տեսական, ինչպես նաև բրիքսի։ Իսկ բրիքսում Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը, Հնդկաստանը, Բրազիլիան, Սաուդյան Արաբիան, Միացյալ Էմիրատները, այնպես որ եթե ինչ-որ խոսում են սանկցիաներ եւ այլն, խնդիրներ կունեն, խնդիրներ չունեն, աշխարհի տնտեսության 40% -ն է կազմում բրիքսը, այնպես որ հաստատ Հայաստանի համար միայն լավը լինելը ոչ թե վատ, իսկ Եվրոպան գնալով մահանում է, նույն Մակրոնի խոսքերով, մեր 2-3 տարի այսպես այլևս Եվրոպա չի լինի, դա Մակրոնի խոսքերն է, մեր հայերի չգիտես ես վերջ ու մինչի համար սիրահարված Ֆրանսիային, մի մոռացեք 21 թվականի Կիլիկյան Հայաստանով նվիրեց Թուրքիային, երբ որ նրա իրավասության տակ էր։ Եվ ավելին, մեր վիճակը վատ թարացավ այն բանից հետո, երբ Հայաստանը ռուսական հարտակը փոխեց եվրոպական հարտակի լսելով Մակրոնների, Շարլ Միշելների, Վոն դեր Լայենների, Եվ երբ 22 թվականին մտածելով, թե Ռուսաստանը հիմա պարտվելու է, չնայած 50 երկրի հետ պատերազմում է եւ դեռևս հաղթում է, համոզված են, որ հաղթելու է, այդ դա չի հարցը, փորձեցին փոխեցին հարթակը դեպի արևմտյան հարթակ, 22 թվական հոկտեմբերի մեջ Պրահա, նշաձևը ինչ է ստելով եւ արդյունքում ցավոք չտի կորցնելով ամբողջ Արցախը։ Եվ այժմ են նաև տարածքներ են կորցրում նաև այսօրվա մեր Հայաստանից, ինչին մենք բոլորս էլ դեմ ենք, նորմալ մարդիկ բոլորն էլ դեմ են դրան։ Եվ մենք պահանջում ենք այսօրվա իշխանություններից գոնե պահել խորհրդային տարիների 29,800 կիլոմետրը, քանի որ գնալով դա էլ է պակասում։ Ընդհանրապես իշխանությունների փորձը հեղածի վրեն ավելացնի, ոչ թե հեղածը պակասեցնի։